Bahçeli Şatışeli hedef var. Ne duket mi mek mari blogum? Ուրեմն մենք այսօր նկարում ենք մի վիդեո, ու ես չգիտեմ ինչ վիդեո, ուղղակի երևի վլոգ բուջուր։ Մենք եկել ենք արդեն տուն, ժամը քանիսն է, լուբը 6:18-ը, ավելի հեռախոսային ժամերով Samsung-ի իհարկե 18:18-ը, ու հիմա ինձ ոնց տեսնեք տերները, գրիչները, սահանածը, են տատի տեղեր հավաքած են, քառավոտներ շուտ ազարտում հավաքումը, բայց կոնկրետի մարևիքի տեղները հավոր ձևի թափածա։ Ավդեք ես իննը, ես ամիք իննը, մեկ, ու հիմա սենց հավես մի բան անում ենք։ Հիմա կմտածենք ինչ ենք անում, էլի վիդեոները մասերը, որտեղ ես մտածում չեմ անել։ Մակասեք մարի խիա կամերան, դեպասեմ որ կամերան մի գույները, մի փոքր ուրիշ գույն է տալի, մատերը ոնց տեսնենք այս։ Ռոզվիա, դե ստեյցել ասեն ռոզվի, բայց դա ավելի մուգ է, ունենք չստացի ձեռքերը, ուրեմն մենք ակում բան մասերս ճոպանի արել։ Ոմանք չտենց որ մազերս ուզում եք արդեն մաքրել, բայց մաքրվել արդեն ջուրը, սենց հարեց, սենց անում, սաղ ձեռներից բաներն ու տող գոգելը փչում էի, մի քիչ մաքրվում էր, բայց դա լավ չի մաքրվում, ոնց հասկացա։ Ու մի երևում է կամերայի մեջ բաց մնակ։ Ու հիմա կմտածենք ինչ կանենք, երևի կամ դաս կանենք, կամ մի քիչ հեռախոս կնենք, կամ տելևիզոր չգիտեմ, մը կնենք։ Ես որոշեցի, որ պետք է անեմ դասը, բերեցի իմ պատրաստած դասը ցուցակը։ Ուրեմն ողի 5 շաբաթում եկես ունեցել եմ 7 շաբաթում է սահավոր ծխված եմ եղել։ Սինց ունենց ոն հորմոր ու ստեղ սպորտի ստեղ կիչ մեծ ունամ։ Ապա չէ մեկը չէ մեծ ացը։ Չիկան հողալի կունենք ես ալեցնեմ եմ արելիկի բարձնում։ Հողալիկը իմ բարձը հենա տակներ ու նապաստակս ես Վարձեց, այստեղ կնստեմ, ուրեմն ըստ իմ դասացիցակի, վաղը 5 շաբթի է, ու մենք ունենք վաղը մաթեմատիկա, ռուսաց լեզու, ոո, ես ինգ երեկ օր իրար հետևից ռուսաց լեզուն եմ, թույն, հետո ունենք ռուսաց լեզու, հայոց պատմություն, դասատվել պետք է սովորեմ, ինֆորմատիկան ոչ մի բան չի տվել, ոչ թե դուր ունենք ոչ գրի, ոչ գիրք, ինֆորմատիկայից մնագիտություն ունեմ ու ֆիզկուլտուրա։ Օքեյ, գնացինք, անում ենք ստեղ այդ աշխարհագրություն շաբաթը մի անգամ ունենք, միացույց տամ 6-րդ դասընթացներին է այս խոսքը գտնում, ու այն անցյալ 6-րդ դասընթացներին, այսինքն միայն հարցերս ուղում եմ 5-րդ 6-րդ դասընթացներին, և արդեն 7, 8, 9, 10, 11, 12 դասընթացներին։ Դուք որ աշխարհագրությունից անցնում եք, նախ առաջինը, այս գրքով եք անցնում։ Մենք անցնում ենք այս գրքով, ու մեր աշխարհագրության դասատուն ասեմ, որ 3-րդ դպրոցի տնօրենն է, այո, ընկեր Մարտիրոսյանը, ու ինքը մեզ դասատարի աշխարհագրություն, ինքը ասեց այդ գրքի մեջիններից ոչ մի բան չեք հասկանա, ու դրա համար ինքը մեզ ասեց վերցրեք հաստ ջրով տետեր, ես վերցրեցի հաստ իմ հասկանալը 98 թերթայանոց սենց թույն տետեր ձյուկներով մայրենի, բայց ոնց որ գծած չի, բայց գծած չի։ Ու ինքը օրվա թեմայի շուրջ բանը ասում, մենք գրում ենք ես։ Դեպասեմ ես սովում եմ օրինական հանրակրթական դպրոցում։ Վերջես եկա, ես գնացել էի տեղ բան էի անում, ու մենից ինք ուզել է ուրվագծին քարտեզ, ասեմ, եթե ծզնձել ուզեք լիք էլի, ձեր դասատուն է մարգի, ոչ թե իմ դասատուն։ Այսինքն մենք այսօրվա անվանը համարենք սովորելու հայոց պատմություն, այլ ինչ ունենք սովորելու ֆիզիկան, ոչ բան, ֆիզիկա չէ, ինֆորմատիկան, բնագիտությունը, այսօր բնագիտություն ենք սրա մեջ, բայց սակիս մեջ,
կոյսոք զբերեմ ստեղ, այս ես դինեմ, որ անընդ հատ չհել եմ էլի, ստեմ ես է անգրծ, բայուսակից մեջ լինի, ապա, վեր արյու բնագիտություն, հա հես եմ, բնագիտություն ունենք, սովորելու մենք վաղվա համար ես եմ, հապակր թերտիքն Մաթեմ, մայրենի է, դրանք պարտատիր են, Մաթեմը, մայրենին, իս դու գրիթե դու որ երոր դասարանում է սովորում, ու արջեք կո համար հեշտակո դասարանում սովորելը, ուշտե հեշտակո դասարանում սովորել, այլ կո տարիքի համար դու հեշտ ես դպրացում դասերը տա� Սենց մանեմ գալիս նարվ մանի է, ես էլ իմ մարինի աշխատանք հետը դրտը, ու հետևը կիվեր կողմանի է, հեն հոնցոր թե վերջ, պնեգսը ես կել հայլ է, ռուսեր են ունենք տնային անելու, ու վերջ է, մարինի կարանք չանենք դու մարի, մարինի չունենք, բայցքը որ հաճուշտորը մենք մարինի ենք ունենել, իսկ որ պատորը դրոմ պենք կանենք մարինին կարանքից հանելու համար, նա կարանքները նկանենք եթե հասցնենք, փորձենք հասցնենք, որտև գիրակի օրը ունենամ գոնել